Տատամին հրավիրվում Վարազդատ Միրանյանը Հայաստան և Դոմինիկ Ֆրեդը Միացյալ Նահանգներ։ Feel a lot warmed up like this, more of a warm up when I do this, yes. Պատրաստվում եմ ամեն օր մենամարտել որևէ մեկի հետ։ Պետք է աշխատեմ, որ հաղթեմ։ Քիչ առաջ հաղթանակած Ալան Դուգլասը Տատամի հրավիրում իր խաղընկերոջը Ֆրեդ Դոմինիկին, իսկ ահա դուք տեսնում եք Վարազդատ Միրանյանին, վստահ այս երիտասարդը քիչ առաջ նշեց, որ իր հարցազրույցում պետք է հաղթի, տեսնենք կարողանա նա արդյոք ռևանշ վերցնել քիչ առաջ թիմակցի կրասպարտությունից։ Նրա մրցակիցը բավականին ուժեղ է, 97 թվականին դարձել է մուտայի աշխարհի չեմպիոն, 2 անգամ աշխարհի կրկնակի չեմպիոն է, լուրջ մրցակից, այնպես որ Վարազդատ Միրանյանին սպասվում է բավական ծանր և լարված մրցամարտ։ Այո, երևի կարելի է անվանել այս մենամարտը ամենաբարդ մենամարտներից, որովհետև Վարազդատի մրցակիցը համ տարիքով է բարձր Վարազդատի ձեր փորձով, նայեք ինչ գեղեցիկ այստեղ նակդաուն է ստանում։ Նշեմ, որ Վարազդատ Միրանյանը 19 տարեկան են, անցկացրել է 20 մենամարտ, 18-ում հաղթել, ունի 5 նոկաուտ, իսկ մրցակիցը 32 տարեկան է, անցկացրել է 17 մենամարտ, ունի 12 հաղթանակ, 4 նոկաուտ, այնպես որ լարված մենամարտ է ընթանում։ Վարազդատը միաժամանակ սովորում է ֆիզիկական կուլտուրայի այդ կամ պետական ինստիտուտում, այստեղ դահլիճում է գտնվում նաև ինստիտուտի ռեկտոր Վահրամ Մարաքելյանը, ինչ գրոհ էր կազմակերպել ուժեղ և հավանաբար նոկաուտ, այո նոկաուտ, ապրես Վարազդատ, կարծես թե վրեժ խնդիր եղավ իր խաղընկերոջը քիչ առաջ կրած պարտության համար, այո շատ ուժեղ գրոհ, տեսնում եք դահլիճը ոտքի վրա կանգնած ծափահարում է Վարազդատ Միրանյանի այս գեղեցիկ հաղթանակը, նույնիսկ Ստիվը փորձելու Ստիվն է խառնվում, այո ամերիկացի մարզիկը չի ցանկանում շարունակել մարտը, ընդամենը մի քանի վայրկյան և Վարազդատ Միրանյանը գեղեցիկ ոճով հաղթանակ է տանում։ Եվ երկրորդ անգամ նա դառնում է աշխարհի չեմպիոն։ Ապրես Վարազդատ, դու կարծես արդարացրիր բոլոր հույսերը։ Արտյոմ Աթալյանցը նրան հանձնեց հաղթողի գոտին։